Մայրենի, 4-րդ դասարան, դաս 10-ը, Վահագն Դավթյան, խաչքար։ Տատասկների քարերի մեջ, քամիների արևի մեջ, ձյուների մեջ, շոգ ու տոթի, այսպես խոնար, այսպես ըմբոստ, այսպես փխրուն, այսպես շիտակ, այսպես խրթին ու այսպես պարս կանգնել է նա երկնքի տակ։ Կանգնել է նա արևի դեմ, որպես թախից ու խղճի սյուն, կանգնել է նա դարերի դեմ, որպես խաչված գեղեցկություն։ Ուղագրական բառերն են. խոնար, խրթին, խիղճ, ըմբոստ։ Իմաստախոսություն։ Հայրենիքի հողն ու ջուրն Անուշ են։ Սիրելի գիտեմնիկ, այս փոքրիկ բանաստեղծությունից դուրս գրեցի 4 բառ և գտա բացատրությունները. Ըմբոստ, անհնազանդ, ապստամբ։ Խրթին, բարդ, հասկանալու համար դժվարին։ Շիտակ, ուղիղ, ճիշտ, ճշմարիտ, արդարամիտ, ազնիվ։ Տատասկ, փշոտ խոտաբույս։ Սիրելի ինչուհի, երկու բան ավելացնեմ միայն։ Տատասկ բառը հաճախ հենց փուշ նշանակությամբ էլ գործածում են։ Չնայած ունենք նաև փուշ ու տատասկ բառակապակցությունը։ Իսկ շիտակ բառը կարող է դրվել շատ բառերի հետ։ Օրինակ, շիտակ խոսք, շիտակ մարդ և այլն։ Բառերի գանձատուփ։ Գրիր քամի, թախից, խոնար և դեմ բառերի հոմանիշները։ Քամի, հովիկ, թախից, տխրություն, խոնար, հեզ, դեմ, հանդիման։ Բանաստեղծության մեջ հոմանիշ և հականիշ բառերի մեկական զույգ գտիր։ Շոգ, տոթ, հոմանիշ, խոնար, ըմբոստ, հականիշ։ Բանաստեղծությունից դուրս գրիր հատկանիշ ցույց տվող այն բառերը, որոնցով կարելի է բնութագրել նաև մարդկանց։ Խոնար, ըմբոստ, փխրուն, շիտակ, պարզ։ Քար արմատով երկուական բառ կազմիր։ Քարտաշ, խաչքար։ Հարցերի և առաջադրանքների արկղիկ։ Ըստ բանաստեղծության, ինչպիսին է խաչքարը։ Դուրս գրիր բնության երևույթներ և վիճակներ ցույց տվող բառերը։ Քո կարծիքով դրանք ինչու են գործածվել։ Ըստ բանաստեղծության, ինչպիսին է խաչքարը։ Խաչքարը շիտակ է, փխրուն, պարզ, խրթին, ըմբոստ, խոնար։ Դուրս գրիր բնության երևույթներ և վիճակներ ցույց տվող բառերը։ Քո կարծիքով դրանք ինչու են գործածվել։ Ձյուներ, քամիներ, շոգ ու տոթ։ Դրանք գործածվել են, որպեսի ցույց տան, թե խաչքարը բնության ինչպիսի պայմաններին է դիմացել դարերի ընթացքում։ Բանաստեղծությունն ինչպիսի տրամադրություն է առաջացնում։ Ուրախ, թախծոտ, թե ըմբոստ։ Առաջացնում է թախծոտ, բայց միևնույն ժամանակ ըմբոստ տրամադրություն։ Խիղճ, խղճի, երկինք, երկնքի ձևերի նմանությամբ գրիր երկիր, ձեռագիր, միտք, սիրտ բառերի զույգերը։ Երկիր, երկրի, ձեռագիր, ձեռագրի, միտք, մտքի, սիրտ, սրտի։ Պատմությունների և զրույցների զամբյուղ։ Խաչքարերի մասին հետաքրքրական տեղեկություններ հավաքիր և ներկայացրու գրավոր։ Նկարագրիր քո տեսած խաչքարերից մեկը։ Իմաստունի օրատետրից։ Խաչքար։ Խաչքարը հայկական մշակույթի յուրօրինակ գանձերից է։ Խաչքարեր կարելի է տեսնել գերեզմանոցներում, աղբյուրների և կամուրջների մոտ, վանքերում, եկեղեցիների մոտ։ Դրանք կանգնեցվել են տարբեր առիթներով՝ շինարարության ավարտի, հաղթանակի, մահվան։ Մեր օրերում խաչքարը նաև զարդակոթող է։ Խաչքարի վրա խաչն է մեր երկրի խորհրդանշաններով՝ խաղողի տունք և ողկույս, նուռ, արև։ Դրանք կարծես ասեղնագործված լինեն։ Վարդգես Պետրոսյան, Օշականյան հյուրընկալություն, Մաս 1։ Լեհաստանից մի լրագրող էր եկել։ Միասին Օշական էինք գնացել Մաշտոցի շիրիմը տեսնելու։
Երբ դուրս եկանք եկեղեցուց, իմ լեհ հյուրն ասաց. Քաղցած եմ։ Գյուղում ռեստորան չկա, 20-25 րոպե պիտի համբերես, կհասնենք Երևան։ Ուզում եմ այստեղ մի քիչ թափառենք փողոցներում, գերեզմանատուն գնանք, խաղողի այգիներ, ուրեմն պիտի սոված մնաս։ Չեմ կարող, եթե մայրս Վարշավայում իմանա, որ ես ժամը 3-ին դեռ բան չեմ կերել, վաղը Երևան կգա։ Մտիր որևէ տուն, գոնե հաց ու պանիր առ, քայլելով կուտենք։ Եվ հանկարծ ես հացի հոտ առա։ Գյուղում նոր թխած հացի հոտը հրավիրատոմս է։ Ահա 35-40 տարեկան մի կին կարմրատակած կախվել էր թոնրի վրա։ Կողքին նստած էր 12 տարեկան մի աղջիկ։ «Բարև, քույրիկ», ասացի։ «Բարև, ախպեր ջան», կինը նայեց ինձ հազար տարվա ծանոթի պես։ Ես բացատրեցի, թե ինչու եմ եկել։ Ասացի, որ հետս հյուր կա օտար երկրից։ Մի խոսքով խնդրեցի մի քանի հաց ու եթե կա մի կտոր պանիր։ Հետո էլ չամաչեցի ու ավելացրի, ինչ որ պետք է կտանք, քույրիկ ջան։ Կինն ինձ ոչինչ չպատասխանեց, ապա դարձավ աղջկան։ «Հասմիկ, տատիկին կանչի, մի թռի շուտ»։ Աղջիկը թռավ, իսկ 1-2 րոպե անց երևաց տատիկը։ Բարի դեմքով մի պառավ։ «Ներս կանչիր հյուրիդ, ախպեր ջան», ասաց կինը, թոնրի մոտից վեր կենալով։ Ուղագրական բառերն են. «Որևէ», «Հանկարծ», «Խնդրել», 35-12. Հանելուկ. «Ափանեմ», «Ծափանեմ», «Տաք քարին», «Շմփանեմ»։ Խոսքը լավաշ թխելու գործողության մասին է։ Բարերի գանձատուփ. «Գրիր հոտ», «Խնդրել», «Հանկարծ» բարերի հոմանիշները. «Հոտ», «Բույր», «Խնդրել», «Աղաչել», «Հանկարծ»։ Անակնկալ. «Գրիր գալ», «Վաղը», «Քաղցած», «Վերջ», «Բարի», «Տալ» բարերի հականիշները. «Գալ», «Գնալ», «Վաղը», «Այսօր», «Քաղցած», «Կուշտ», «Վերջ», «Սկիզբ», «Բարի», «Չար», «Տալ», «Վերցնել»։ Բացատրիր հազար տարվա ծանոթ բառակապակցությունը։ Դա նշանակում է, որ մարդիկ, ովքեր ընդհանրապես իրար չեն ճանաչում, կարող են իրար հետ խոսել բարեկամների նման։ Հարցերի եւ առաջադրանքների արգղիկ։ Հեղինակը՝ Լեհ Հյուրին, ինչու էր օշական տարել։ Տեքստում տարվա որ եղանակն է նկարագրվում։ Գյուղի փողոցներն ինչու էին համարյա դատարկ։ Տեքստում հայկական ինչ դիմելաձևեր են գործածվել, 1-2-ն էլ դու ավելացրու։ Եթե արտասահմանից հյուր ունենաք, նրանուր կտանեք։ Պատմությունների եւ հեքիաթների զամբյուղ։ Քո բնակավայրի մասին, քո բնակավայրի մարդիկ հյուրասեր են, պատմիր։ Մի հեքիաթ պատմիր, որտեղ բարի պառավ լինի։ Լեզվաբանի դասը։ Հյուր, հյուրեր, այգի, այգիներ, զույգերի բառերն ինչով են հակադրվում։ Միակ հակադրությունը, որ կարող ենք ասել, հոգնակի վերջավորությունն է։ Մի դեպքում հոգնակին կազմել ենք էր վերջավորությամբ, մյուս դեպքում ներ վերջավորությամբ։ Գոյականի թիվը։ Գոյականները լինում են եզակի և հոգնակի։ Եզակի գոյականները ցույց են տալիս մեկ առարկա։ Օրինակ՝ երկ, ձուկ, ծաղիկ, երեխա։ Հոգնակի գոյականները ցույց են տալիս մեկից ավելի միատեսակ առարկաներ։ Օրինակ՝ երկեր, ձկներ, ծաղիկներ, երեխաներ։ Հոգնակին կազմվում է էր, ներ վերջավորություններով։ Միավանք գոյականների հոգնակի թիվը կազմվում է էր վերջավորությամբ։ Օրինակ՝ ծառ, ծառեր, ձի, ձիեր, տուն, տներ։ Բացառություն են մարդ, մարդիկ, կին, կանայք։ Ձուկ, մուկ, բեր, լեր, դուր, գար, հարս, եզ, թոր, ծոր, ծունկ, նուր, ռուս միավանք բառերի հոգնակին կազմվում են ներ վերջավորությամբ։ Ձկներ, մկներ, բեռներ, լեռներ, դռներ, գառներ, հարսներ, եզներ, թորներ, ծորներ, ծնկներ, նռներ, ռուսներ։
Բազմավանք գոյականների հոգնակի թիվը կազմվում է ներվերջավորությամբ։ Օրինակ. Փաթիլ, փաթիլներ, թռչուն, թռչուններ։ Դաթարի պահ։ Լուսանկարների շրջանակների գույների օգնությամբ ճանաչիր Հայաստանի տեսարժան վայրերը։ Ամբերդ, Տաթևի վանք, Զվարթնոց, Գառնու տաճար։